Գյումրի բոլորի կողմից սիրված ընտանեկան ամենօրյա ռեստորանը այժմ ներկայանում է Նորովի Old Gyumri, մի վայր, որը դարձել է բարձրորակ ուտելիքների և սպասարկման խորհրդանիշ։ Քյաչ մի սուշի, Նորթրիջ և Քանոգա Փարք քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշի լայն տեսականի։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում, Դայանա Մաքթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ միքի արկ ու վաճառքի գործարքների լայն շրջանակ, օգնենք նաև escrow-ի հետ կապված գործարքներ իրականացնելու համապատասխան փաստաթղթերի պատրաստման և ձևակերպման հարցերում։ Հմուտ մասնագետները կարճ ժամանակահատվածում կտեղադրեն համակարգը, որից հետո ձեր տան կամ բիզնես հաստատության անվտանգությունն ու ապահովությունը կլինի ձեր ձեռքում Accurate Communication Services։ Լոս Անջելեսում հայտնի Լուսնակ Դիզայն ընկերության հմուտ մասնագետները ձեզ կօգնեն շինարարության, ինչպես նաև ինժեներական գծագրերի հետ կապված բոլոր հարցերով։ Վստահեք մեզ ձեր նախընտրած անշարժ գույքի ամբողջական շինարարության ավարտն ու եզակի ոճը։ Ընթովում են պատվերներ, ձեր ցանկության դեպքում հին զարդը կփոխարինվի նորով։ Եվ սա դեռ ամենը չէ, մեզ մոտ ներկայացված են ոսկյա և ադամանդե զարդերի կրկնօրինակը չունեցող հավաքածուներ՝ Pegasus Jewelry, նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Հայաստանում արտադրված Աֆշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի։ Մեծականակ գնումների համար զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։ Լոս Անջելես։ Ինքո սիրուն արծիվանգ է, մեծ արծիվահել է նայ, մեջքի հետևը կանգնած է, քեզ ուժ է տալի ինքը։ Սենց չգիտեմ, մի նորություն կիմանաս։ Բարև ձեզ։ Պրիվետլիկ ջան, նստի, հեսա մի հատ կոֆե դնեմ, դու էլ խմի, նենց բաժական ամ Յուլիան, հեսա իմը վերջացնի, հետաքրիր բաներ ասում, նստի լսի ընկերուտին չա սպասում։ Հետո, հետո շարունակի։ Նայ, տես, թևավոր ձիանք է, տեսնում ես, ասպետն է վրեն նստած, հլ նայ։ Այս ինձ որ նայես կտենաս մեր նայ, այ հեսա տես։ Տեսա, տեսա։ Տեսա։ Դա չի աշնակում։ Քեզ հաջողություն է սպասվում ու ամուսնության առաջարկություն շատ մոտ ապագայում։ Երբ կարաս օրը ասես։ Տես, չգիտեմ 4 անգ է, տեսնում ես այս 4-ը։ Չգիտեմ 4 օրա, 4 շաբաթա, 4 ամիսա, բայց հաստատ 4 կետից կլինի։ Կնաշեն լավա չասի 4-ը տարիա։ Քո վրա թուղթ ու գիր կարած։ Ինչ։ Քեզ մութ ամպեր ա սպասվում, հարազատ մարդ ես կորցնելու, կյանքդ մի վարկյանում 180 աստիճանի տակ փոխվելու է, ուզելու ես լացես ու չես կարողանալու, քո նախկին ամուսնուն ես տեսնելու ու չես կարողանալու հետ բերես գործրածդ։ Հետո, դե հետոն էլ ասա։ Տան մեջ ա թողտ ու գիրը, Երևանից բերած իրերիտ մեջ։ Սինչ ահավոր օրա, ըն Մեքսիկա մի կոմից, ձեր ասածը մյուս կողմից, մի հատ լավ բան չկա ասեք, ես արդեն կգժվեմ։ Մեքսիկի հետ ինչ կա։ Ինչ պետք է լինի, այդ ապուշը չի ուզում բաժանվի, ասում ես իր արվել եմ, ուզում եմ օրինական կինս լինես, մատանիով եկել էր սալոն։ Լավ, դու դրա մասին մի մտածի, ես Ավետին կասեմ, ինքը կտենա ու դրա ականջներ մեջ լավ կձգի։ Յուլ, այդ թուղթ ու գիրը ուրա։ Դու կարաս տեղը ասես, որտեղա կամ կարաս օգնես հանենք այդ ամեն ինչը։ Ավետ մի հատ չիրք էր, Եղեգնաձորի չիրա։ Արա չեմ ջոգում, կայֆավատ ես լինում։ Արա չեմ հասկանում,
որ ասում եմ չիրկ էր, դա քո պայնատով այնպես աբիդնի է, հա։ Կարող է ասեմ մի հատ սպորտային կերկ էր, օրինակ պրոտեին։ Զավեն կարուչի թարգի հետ։ Հետդ պարզելու բան կա։ Տեղ ու ժամասը գանկեստենան։ Հեսա ստեղ ես, նստել ես դեմս, ասա։ Հայերեն ասի, տեղ ու ժամասը, թե բերի տղիքի նստսել ստը, գիտես ձեռներս կշի ասնի։ Ես տղեր քյանց համար լրված են, դու էլ դեմս նստած ես, կամ ասելիքը տասա, կամ էլ հելիստեից սիրուն ձևի գնա։ Կարուչի օրուտեղ ասա, բարիսը քեզին սպրոս ունի անելու։ Արնում գզանգի քեզ կասի, ուրիշ։ Այդքան բան։ Դեմ հաջողություն քեզ հիմա։ Ելանք։ Սպորտային կոմբի կերած փոքրիկ Վանդան։ Երևան։ Նատալի, նայ։ Ստեղ ես հանել եմ չեք, որտեղ թուրքական բանկից չերես եվրոպական բանկ փոխանցվում է դեպի Ամերիկա, գումարները նստում է զարգացող Armenia Corporation-ի անունի վրա Ամերիկայում։ Պարզվում է սրանց բոլոր shareholder-ները իրանք լիովին բոլորը հայեր են։ Այս գումարները բոլորը հետ է գալի Հայաստան որպես բարեգործություն։ Այսինքն նրանք բերում են այս փողերը, իբրև Հայաստանում բարեգործությունով են զբաղվում, բայց իրականացնում են թուրքական ծրագիր։ Այս 27 միլիոնը։ Նայ, ի՞նչ 27 միլիոն։ 270 միլիոնի մասին է խոսքը դնում։ Ու սա դեռ միակ չեքը չի։ Ես հիմա քեզ ցույց կտամ նորից նույն չեքերը, որը դեռ մենք ենք հայտնաբերել։ Դեռ մեր կանալներով։ Դու պատկերացրա ի՞նչ է կատարվում։ Այ այստեղ նույնպես 370 միլիոն։ Նայ, նույնպես այստեղ 410 միլիոն։ Միլիարդից անցնում է 3-400 չեքը։ Եվ այս բոլոր փողերը մտնում է Հայաստան որպես բարեգործություն, բայց կիրառվում է թուրքական ծրագիր Հայաստանում շատ ագրեսիվ ձևով։ Ես արդեն չգիտեմ ինչ ասեմ։ Սենց հայել է եղել 15 թվին։ Երեք վիդեո եմ նայում, 20 հատ ազերբայջանցի զինվոր, 80 հայ զինվորի ծեծելով տանում են։ Այս մեր հայ զինվորները երբվանից սենց ուլ դարան։ Այդ նոր վիդյոյա։ Հա, Facebook-ով եմ տեսել, հեսա ցույց տամ։ Այդ ասում ա ձեզ մարդ, ով Հիսուսի հետ ուղիղ կապ ունի։ Ոնց եմ սրանից զզվում։ Ով Հիսուսն ա ուղարկել, որ ձեզ ուղորդի։ Ժողովուրդ ջան, խնդրեմ, նայեք ես նկարը։ Սրա նման կաշառակեր ոստիկան գոյություն չունի։ Սա է սպանել Մարտին Մարտինիչին, այն գյոզալ մարդուն, որ բարերարություն արեց, բիզնեսը դրեց երկրում, ծաղկացրեց մեր երկրի համար, հետո էլ շառը ուզում են գցեն ուրիշների վրա։ Գիտեք ինչու են սպանում Մարտին Մարտինիչի նման մարդկանց։ Որ վախ մտցնեն ժողովրդի մեջ։ Իրա նման մարդկանց սպանելով վերանում է տուրիզմը, չի զարգանում երկիրը։ Հիմա տեսել եք տուրիստ մտնի Հայաստան, բյուջեն չի լցվում, բա պիտի նրա նմաններին սպանեն, որ երկիրը կամաց-կամաց կանեն կործանման։ Այս սրա նմաններին են փող տալի ու ազգը կիսում են, ագիտացիա են անում։ Դե ինչ Ղազարյան ջան, եկեք խմենք նրա կենացը, որ միշտ մեր հանդիպումները անցկացնենք այսպիսի չնաշխարհիկ վայրում։ Վերցրեք։
ինչու՞ չեք ուտում, որ գերեք, գերեք, որ ես ինձ ավելի լավ զգամ։ Համովա չէ։ Շատ լավ ճաշակ ունեք, գիտեք, ես չէի զարմանում ձեր ճաշակի վրա։ Իսկ ես ձեզ դուր գալիս եմ։ Ջուր խմեք, ջուր։ Շատ զգացմունքային եք, պարոն Խազարյան։ Դե ոնց ասեմ։ Հա, լավ, լավ տղա է սերև։ Գիտեք ինչ եմ մտածում, Խազարյան ջան, որ սենց նայում եմ, ոնց որ Մալդիվներում լինեք։ Հա, հա, նման է Մալդիվներին։ Գիտեք, ես կարող եմ կազմակերպել մեր հանդիպումները Մալդիվներում։ Երկուսով, առանձին։ Դուք միայն ասեք ձեր սրտի ցանկությունը և Դանիելը կանի դա։ Իմ սրտի ցանկությունն է, որ ես գեներալ դառնամ։ Օ՜, ես ամեն ինչ կանեմ, որ դուք դառնաք գեներալ, և ամենակարևորը իմ գեներալը։ Շատ բարի եք։ Գիտեմ։ Ազաջան, հաստորեն։ Պարոն Խազարյան, այս ովքեր են։ Նա ձենը կդրի։ Ես ոնց եք խոսում, դու գիտեք ես ով եմ։ Ձենը կդրի, ասեցի։ Ես… Ով ես։ Վարդանյան… Սուս մնա։ Ով ես։ Ես… Ես… Դու գիտես ով ես, դու չարվորակ վիրուս ես, մեր հասարակության համար, որը պճացնում է մեր երեխեքին ու հասարակությանը, իսկ մենք նրա համար ենք, որ քեզ արմատախիլ անենք, հասկացար։ Արտանյան… Սուս մնա։ Ազաջան, պաստորին ճիշտ են ասում, որ դու էլ ես դրանցից։ Արտանյան, ճիշտ ասաց, ես կեզ հետ համաձայն եմ, ճիշտ արեցիր, ես էլ եմ զզվում դրանցից, բայց ես թուրի մոցիթյուն այա ոչ մի կապ չունի, ուղակի բան կար պարզելը։ Հիմա էդ դա, դու ինձ ինչի ես ասում, որ արդարանաս, կեզ գործնեության մեջ։ Արտանյան, հիմա ինչ որ դու կարեցիք իմ սրտովա, որը սարև իմ սրտովա, հիմա կարակ գնակ, ոչ ես եմ ձեզ տեսել, ոչ դուք եք ինձ տեսել, այդ կմնա իմ մեջ, մենակ ասաթող զենքը կաշի։ Ղազարյան, դու մեղադրվում ես պետական դավաճանության մեջ, քո գործնեությամբ դու դավաճանում ես մեր պետությանը։ Վարդանյան, քեզ շատ եմ խնդրում,
Հետո ինչ չսպանես, ես կեզ շատ պետ կգամ, հա, որպես կոլեգա, թե կուզը որպես աղբեր, խնդրում եմ կեզ. Դու ինձ ինչ կոլեգա, կամ ոնց կլնես իմ աղբերը, դու լինելով ոստիկան, բարձրաստիճան սպա, համագործակցում ես այս սրանց հետ, որոնք այսօր մեր դպրոցներում մեր երեխեքին են փչացնում, որոնք այսօր հասարակության մեջ պրոպագանդում են իրանց այս պոռնիկությունը, դու մեծ պաշտոն ես զբաղեցնում, դու ոստիկան ես, ես ում հետ ես տալի առնում, ու սրանց դու կրիշ եք կանգնում, որ մեր երեխեքին փչացնեն, որ մեր սերունդներին կործանեն, որ դա ձեր համար նորմալ է։ Ես թուրի մացությունը խնդրում եմ, Վարդենյան, ես ոչ մի բանում կապ չունեմ, խնդրում եմ։ Դու պետք է պատժվես, այն որ մնացած իմ դասը լինի, որ պատժվելու են մարդիկ, ու հատկապես այն ոստիկանները, ովքեր որ նման գործնեության մեջ կմտնեն։ Խնդրում եմ, Վարդենյան, մի արա։ Մենացինք։ Ինչ արքայական բաներ է սարքը, ոտս խելով։ Խելով է, խելով ուստի։ Ոնց ես Ղեղոնդի ջան։ Ոնց կլնեմ, Չարս ջան, ես կանսպանություն լսելով, ոնց կլնեմ, ես շատ մոտիկ էի տղեկի հետ, Սլեին հարգում էի, որպես պրավիտ դիվիգող։ Դե Մարտինի հետ դու չգիտես, համընկերներ ենք, համել գործընկերներ։ Հետո ես կան խիքի մա, ես եռամլու, ես ամեն ինչ ազդում ավրես չատ։ Դոչնյա, Ղեղոնդի ջան, դե մարդ ես, ով չես կարող անտարբերացնես ես ամեն ինչի միջով։ Էլ քեզ չասեմ, քո նման սիրտ ունեցող մարդը պարզա, որ պիտի ծանր տանես ամեն ինչը։ Սլեի մոմենտով մի բան կա, մի նորություն կա, ով արեց, ոնց արեց, այդ տղուն կանչին Մասկվա, այդ ինչ մուտի տարին, դենդե խպին։ Ասում են, այն գորնա դաժեց խոտքին ներկայեղը, լսել ես? Ով, այդ նախկի մենթը, ինպես է։ Մար այդ ամեն տեղ հետ կա։ Դե Ղեղոնդի ջան, շուզեցի այդպես ասեմ, Սյոտակի նախկին պես հետ է եղել, չէ՞։ Բարոնքով գնդապետ ոստիկանության ցամար Սերժան Մանուկյան։ Ինչ է եղել, Մանուկյան։ Շատ վատ բան է տեղ ունեցել, պարոն փոխգնդապետ, Ղազարյանին են սպանել, այն Գալուբոյի հետ, որ գալիս էր վարչություն։ Ոչ մի լրագրողին ներս չթողնեք։ Լսում եմ։ Այնիստը մարջ թողեցնում։
Կանելի, հա։ Այս ոնց կբացատրես ես վիճակը։ Քաքի մեջ երկ։ Այդ պարզա։ Բայց։ Լսի, ինչ գործ ունի այդ գողերի սխոտքի։ Հաստատ ինֆորմացիա։ Դե տենց խոսում են էլի, բայց դոշնի չեմ կարա ասեմ։ Սյոտակի մենտը ոնց կարա գողերի սխոտքին ներկալնի։ Լսի, որ դու ինձնի չուտ բացեցիր ես թեման, գողերի թեման, զինչ եմ ասում։ Ավ, ես 30,000 դոլարա, այդ գործը որ անեց պրծնես, իրեք անգամ ավել կստանաս։ Ինձ պետքը, որ դրան արանքի թանես, որ ոչ մեկ ոչ դիակը կտնի, ոչ է լիմանա, անհայտ գորի։ Ռևոն Դիչան, քեզ երբ հապետ, որ ես ամենը արվի։ Չարժը, ինչքան կարա շուտ, դաժը երեք։ Եա, ես ովքեր են առանց ախրանա։ Չար ճան, բարև աղբեր ճար են աղբերս, քաղաքի ամենը արդր տաղենը, աղբեր ես իչ մուտիտներ են անում, հանցագործ, բան, չեմ ճողում։ Արի, արի, լավ, համեստ ոստի կան աղբեր, արի, արի, լխենամ։ Այ, գլուխները պատին են, տալիքո ասեն, դես բամեր են ասում։ Երկու վերջ աչկիս են անվանի կոմիկը հրավիրել է մեր բարձր պաշտոնյային ու ճուշխը մուշի է, բայց հետո ես անվանի կոմիկի սիրատը եկել է ու խանդի հողի վրա։ Կորարը պաստորին ես պետք ախազել անի տեղեկոյի, ոչ ճանարում է իմի կտել հաստվել մերս դեմը սորա։ Իմ պաստորը սարանգերը ինձ պտի խապել էլ է։ Դանել են, մյատ թարգ էլ է թատուն ուտել էլ։ Նորման մյատ բացատրի, ես ինչ վիճակ արավ, ինչ պետք անենք։ Հիմա որ ժուրնալիստերը հոտ առան, ու եկան ես տեսարանը տեսան, ես երկուսի մերձեցումը, խայտարակ է կրնելու մի այլ կերպիպ, սախ համակարգով, Մուրադյան, պաստորն ես Ղազարյանն էլ դրանցի ծղը։ Արա, դո չէ, ինչ ես անկապան կապան էլ խոսում, գործի մոմենտովա հանդիպել են երևի իտնենց, ինչ ես դու էլ բաներ հորինում կեզնից, ես էլ եմ լոմկվել։ Ինչ կայեն եմ ասում, աչկիս տեսացը, ինչն եմ հորինում։ Լավ էլ լսիլ է, դանել է, մտքովոս գիտես ինչ անցավ, ասում մեզ Աբրանքին տանենք լրիվ ուրիշտե, Դիանի երկու տարբեր դեպքեր է եղել, Ղազանին մաքրեն կոնը Արանքից կհելնի, թե չէ որ շուխուրը հանգարցակին գավ, սաղս, գիտես ինչ օրը կընկնենք, ինչ կարծիք ես։ Ամեն ինչը կարող ենք, պրոստը ամեն տեղ շուխուրը ընգել է, նա աշխատողն են գիտեն։ Վարդանյան, ես թղթերնը գնարես փոխանցումներով, մի քանի երկրների բանկային հաշիվներից է, ու գիտես ով այս փոխանցել ու ում են փոխանցել,
12 միլիոն դոլարը։ Ում։ Տոլիկի, քո նախկին աներոջ։ Հայ, ես քո արա ինչն եմ ասեմ։ Հարաս այդքան փող ունես, արա հայ անկուշտ։ Ես ինչի մեջ ես թաթախվե։ Ասեմ ավելին։ Տոլիկի անունով Հայաստանում բավականի մեծ սեփական աշին օրված հողեր են բացահայտվել, որոնց իրական տերերը թուրքեր են։ Նա այդ ամենիչից ստացել է 35% ու շատ մեծ կարողություն։ Մինասյան, ես արդեն չեմ զարմանում։ Ամեն ինչ և ամեն ստոր արարք սպասելու է որոշակի մեր հայերից։ Այսպես են արել ժամանակին, որ Անդրանիկը նժդե է, թողել և հեռացել են այս դավաճանություններից, այն ժամանակ էլ այդպես եղել։ Լավ, պատմությունը մեզ դաշ չի լինում։ Եվս մեկ ինֆորմացիա այս անգամ քո վրա, քո իսկ աներոջից, որը կարծում եմ այս ինֆորմացիան քեզ ավելի կհետաքրքրի։ Լսում եմ, ուշադիր։ Ոնց ես, Չարժ ախպեր։ Լավ, ցավը տանեմ, նորմալ։ Ղևոնդի ջան, գիտես ուրդից եմ գալի։ Արեն մեր Կարենի մերն էր մեռը, այ ախպեր։ Հինգ օրվա մեջ կորոնավիրուս կապով մեռավ այդ կնիկը։ Առողջ, նորմալ, ոտով ձեռով ախպեր։ Որից ի՞նչ վտանգավոր վիրուս է, որը սարը։ Ես չէի հավատում ախպեր, որ ես սենց վտանգավոր է։ Հա, վտանգավոր ոբսյուժը։ Ախպեր, այդ սլեի մլեի թեմաներից կուրսի ես, այդ ի՞նչ մոմենտ է, Չարժ։ Ախպեր, այդ սլեի թեման մի տեսակ խառն է, ոչ մեկ չի ճոգում ինչ եղավ։ Արա գոնե կարունայից մեռներ կիմանային կարունայից մեռավ, խեղճին տարան հասցրին Մոսկվա, որ ընդ է խփել։ Դե լավ է, ողորմի իրան։ Ղևոնդի ջան, Չարժին ասիր թեման։ Մի խնդրանք ունեմ։ Ասա, Նատալի ջան։ Բայց խոստացի, որ կան ես իմ ուզածը։ Ասա, կան եմ քո ուզածը։ Ում ես ուզել ուղարկել, որ ձեզ ուղորդի։ Ժողովուրդ ջան, խնդրեմ։ Նայեք ես նկարը։ Սրա նման կաշառակեր ոստիկան գոյություն չունի։ Սա է սպանել Մարտին Մարտինիչին, այն գյոզալ մարդուն, որ բարերարություն արեց, բիզնեսը դրեց երկրում, ծաղկացրեց մեր երկրի համար, հետո էլ շառը ուզում են գցեն ուրիշների վրա։ Գիտեք ինչու են սպանում Մարտին Մարտինիչի նման մարդկանց, որ վախ մցեն են ժողովրդի մեջ, իրա նման մարդկանց։ Տեսել եմ ես։ Խնդրանքս է, որ թողես սրան ես սատկացնեմ։ Խորը, Ռաֆի, այսօր անհարցերը գլուձենք։ Դու կմասնակցես, խոստանում եմ։ Մարտին, նոր տարվա օրը համբարձվեցիր, բան էինք առաջարկում համաձանվեիր, այդ տուպոյ։ Ցավակցում եմ, աղջիկ ջան, Մարտինը լավ մարդ էր, ու ամենակարևորը մեր ընկերը։
Ներեցեք, իսկ դուք ով եք? Ես հարկայնի օպերատիվ բաժնի պետ Սիմոնյանն եմ։ Ու Մարտինի կարելի ասել ամենալավ գործընկերը։ Գործընկերներ? Այո։ Ինչի՞։ Նա բան չի ասել մեր մասին։ Ում մեր։ Դե մենք, ովքեր բաժնետեր են Մարտինի բիզնեսների մեջ։ Ներեցեք, բայց ես տեղյակ չեմ ձեր ասացների մասին։ Մեր կամպանիաների 100% բաժնետերը միայն հայրս է, ուրիշ մարդու անուն գրված չկա։ Ես հիմա կհրավիրեմ իմ իրավաբանին, թող ինքը գա բացատրի այս ամբողջ թուրիմացությունը, լավ։ Հարկավոր չէ։ Ուրեմն լսի, աղջիկ ջան։ Բարև, Արտանյան ջան։ Լավ, ըստի։ Ո՞նց ես։ Նորմալ, եթե կարելի ասել։ Չհաշված, ինչ կատարվում ա կողքներս։ Ախ, բեր։ Շուրջներս ամեն ինչ խառն ա, մարդ բան չի շոկում։ Անենց էր նանեցեցին ես երկրի։ Մարդ որ ուզենար ցելով աներ, սենց երևի չստացվեր։ Արա սրանց որտեղից վերին մեր գլխին։ Ասում Աստված, ավելի բեթարից ազատի։ Պրինցիպի սրանք էլ մեղավոր չեն, սրանց բերողին պետի նակազատարվի։ Արա ես ոնց հերն անեցեցին ես երկրի։ Չէ լուրջ, ամեն օր մի գյուղ, մի ճամփա տալիս են թուրքերին, արա իրանց էլ որ հարցնես, վրոցի դից ճիշտ ա։ Չուգում ես Վարդանյան ջան, մարդս էլի ասենք, ուզում ես գնասեն Գորիսի քոմի գյուղերը, կարող ա գերի տանեն ախպեր, դերը տով ա։ Դե ունենք են, ինչի աժանի ենք ազգով։ Թո Վարդանյան ջան, ճիշտ ասած, այնեն չի որ պրոբլեմ կա է, տալի առնում եմ հետները, շփվում եմ, փող կա, դվիժենի կա, բայց ախպեր մի տեսը չի դզում էլի։ Դիմացի, ոչինչ, ես էլ կանցնի։ Գորջան, մեր շատ կարևոր հարց կա քո հետ քննարկելու, անձամբ քո հետ է կապված։ Լսում եմ, ընկեր։ Մենք եղել ենք Մարտինի բոլոր ստեղծած բիզնեսների բաժնետեր, պարզապես մենք չենք երևացել։ Ավելին ասեմ, 51% եղել է մի այնպիսի մարդու, որը հսկել է Մարտինի բոլոր գործերը, 29%-ը իմներ, 20%-ը էր միայն Մարտինինը։ Բա գիտես ո՞նց, պապատ էսքան հաջողությունները հասես երկրում մենակ։ Դու քեզ հեչ հարց չես տալիս, աղջիկ ջան, թե ո՞նց սենց եղավ այս ամեն ինչ։ Ես դրա մասին ոչինչ չգիտեմ։ Լսի ուրեմն ինչ եմ ասում քեզ, աղջիկ ջան։ Շարունակում ես աշխատել նույն ձևի, ոչ մի ավելորդ քայլերի չես դիմում ու մեծ գումարներ կաշխատես, մենք էլ քեզ կպաշտպանենք։ Եթե փորձես այլ բան, նախ այդ 20%-ից կզրկվես ու ավելին, կկորցնես ամեն ինչ։ Մոտորերս մեր կողմից մարդ կգա, ես արդեն իրավաբանին հանձնարարել եմ, որ թղթաբանությունը պատրաստի, թող ամեն ինչ օրինական լինի, հասկացար աղջիկս, խելացի եղեր, կյանքում մեծ փորձանքներ կան, դես քեզ չդիպչի։ Մի բաժակ խմի։
Շեֆ ջան, դե քո կոնյակը ուրիշ է էլի։ Լսի, այն գողականների հետ ո՞նց ես։ Ո՞նց ես դու դրանց ընդունում։ Ո՞նց ասեմ, կամ ձեզ ո՞նց ա պետք։ Ո՞նց ասեմ, տենց էլ կընդունեն։ Լավ լինելը կապված ա ձեզանից, պարոն Խանոյան, մնացածը եղած չեղած մի հաշիվ են։ Ամ էլ մեդ լավ խոս կա, որ ասում ա Աստված, որ կա, Տեր Տերն ով ա։ Դու շատ խելոք տղա ես, ու արժան ես ամեն ինչի, քան թե մյուսները, որ սկիքում մի եղունգը չարժան։ Շեֆ ջան, դու գիտես, ոնց եմ քեզ սիրում ու հարգում։ Նայ, ճանաչում ես սրան։ Հա։ Սրան պետք է ճանապարհել։ Հասկացա։ Դե զբաղվի։